Լեռները կհիշեն հեռուստասերիալում Լուսինը փորձում է օգնել իր տատիկին, պարզել թե ինչ հիվանդություն ունի։ Այդ նպատակով նա գնում է տատիկի բժշկուհու մոտ, ով էլ ասում է, որ նազիկը լուրջ հիվանդությամբ է տառապում, որի բուժումը ուշացվել է և այլևս անհնար է որևէ բան փոխել։ Լուսինեն շատ է ազդվում, նեղվում, որ տատիկի կյանքը անհնար է փրկել։ Մյուս կողմից էլ նա շատ նեղված է, քանի որ Սոֆան նրան զանգեց և ասաց, որ մեկնում է Մոսկվա, քանի որ մհերը հիմա իր կարիքն ունի։ Լուսինը գիտակցում է, որ իր տատիկին մնացել են հաշված օրեր և նա կարևոր ասելիք ունի Սոֆային, սակայն նաև գիտակցում է, որ եթե Մոսկվայում ինչ-որ լուրջ բան տեղի ունեցած չլիներ, մայրը ստիպված չէր լինի մեկնել։ Այս ամենը դեռ բավարար չէ, որ հիմա էլ նա տան պահարանից գտնում է իր եղբոր Արայի ծննդյան թևնոցը, որի վրա գրված է, որ Սոֆան տղա է ունեցել և երեխայի քաշը։ Լուսինը հասկանում է, որ ինքն ու արևը նաև եղբայր են ունեցել, սակայն բազմաթիվ հարցեր են ծագում, թե որտեղ է հիմա այդ տղան, ինչու իրենց հետ չի ապրում և այլն, քանի որ թևնոցի վրա գրված չէ երեխայի անունը։ Լուսինը դեռ Սոֆային է ուզում այդ հարցը տալ, երբ խոսում է հեռախոսով, իսկ հետո, երբ մայրը ասում է, որ հիմա ոչ մի բանի ժամանակ չունի և մեկնում է, նա ստիպված այդ թևնոցը ցույց է տալիս նազիկին և հետաքրքրվում, թե ինչ է դա նշանակում։ Ինչու իրենք մինչև հիմա տեղյակ չեն եղել, որ եղբայր ունեն։ Կամ միգուցե իրենց եղբոր հայրը ուրիշ տղամարդ է եղել, դրա համար էլ այդ ամենը գաղտնի է պահվում։ Մի խոսքով Լուսինի մոտ շատ խառը վիճակ է և նա շատ է անհանգստացած իր ընտանեկան հարցերով և ընտանիքի պատմությամբ։ Իսկի տարբերություն Լուսինի, օրինակ, արևին հետաքրքիր է միայն իր սիրային պատմությունը և Ռոբը։ Նա ոչ մի բանից տեղյակ չէ, թե իր ընտանիքում ինչ է կատարվում և ամբողջ օրը լացում է, քանի որ Ռոբին կամ նրա մարմինը դեռևս չեն գտել։ Ադամն էլ որոշում է Արային ասել ճշմարտությունը մհերի մասին, մտածելով, որ նա այդքան էլ չի ազդվի օր հետ կատարվածի պատճառով։ Իսկ Արան ինչ ուզում է լինի, նրա հայրն է և նա հիմա ծանր ապրումների մեջ է։ Արան նույնիսկ ազդվում է Ադամի ասածից, քանի որ նա փորձում է աղջիկներին դեռևս չասել ճշմարտությունը, որպեսզի նրանք հանկարծ չանհանգստանան, իսկ իրեն շատ հանգիստ կերպով ասաց, մտածելով, որ Արայի համար միևնույն է, թե ինչ կլինի մհերի հետ։ Վիկան էլ աղջիկ է և զգում է, որ Հայկը չափից շատ ուշադրություն է դրսևորում արևի հանդեպ և անընդհատ խանդի տեսարաններ է սարքում, շատ կոպիտ է իրեն պահում։ Նույնիսկ այն ժամանակ, երբ բոլորը անհանգստացած մի լուրի էին սպասում Ռոբից և հանգստացնում էին արևիկին, Վիկան գոռում էր և ասում, որ ինչու պետք է արևի պատճառով իրենք իրենց պլանները փոխեին։ Իսկ իրականում զգացվում է, որ Հայկը իրոք անտարբեր չէ արևիկի նկատմամբ։ Երևան վերադառնալուց հետո էլ Վիկան Հայկին կանչում է իր հետ բարձրանալ տուն, սակայն Հայկը մերժում է, ինչը ևս մեկ առիթ է դառնում, որ Վիկան նեղվի։ Իսկ իրականում, երբ պարզվի, որ Վիկան հատուկ է մտել Հայկի կյանք նրանից ինֆորմացիա ստանալու համար և որ այսքան ժամանակ խաբել է նրա, պարզ է, որ Հայկը չի ներելու այդ սուտը։ Հարգելի հետևորդներ, արդյոք Նազիկը, տեսնելով, որ Սոֆան չի գալիս իր մոտ, ստիպված Լուսինեին կպատմի ճշմարտությունը, որպեսզի իր խիղճը մաքրի։ Շարունակությունը Շարունակում է Մորս հետ նորմալ խոսա։ Всё, որ գալիս է արջը։ Այո։ Ինձ։ Մաշու չեք քաշում։ Փոսեն գնանք գնոն։ Հա։ Մաշու չեք քաշում թուգան։ Միսը բացվա։ Նորմալ է։ Իկուս, այր ես ում չում կորդ։ Ասեք, որ հասել եք չէ, չէ, աղբեր։ Այկանում բարհան բազությանքը։ Միչ այկանում։ Ասեմ, լերները կհիշեն։ Հաստատ կհիշե։ Որը սարը բատանում եմ, որը պրախոց է։ Որը սարը բատանում եմ, չի պասեմ։ Որը դրախտը ապոստնում է։ Հլա շուտա, հալատուկ սատ ապոստնում ես մրեքիք։ Որը այսությում։ Հերներ ձեզ կհիշեն, երեր ալին։ Հա։ Սերեք եք
Գնացինք, հեցինք, մատաղին։ Չլերեք, չլերեք։ Սարյան։ Լիա։ Կարո՞ւմ քեզ մի հատ հարցնեմ։ Դու ո՞ր գույնն ես սիրում։ Ինչ է վահար մար։ Գույնը հարմար է ցանկացած իրավիճակին։ Հասկացա։ Բայց երբ եք սա չի ցանկանում։ Այո, ես չեմ տեսել դրա մը մասը։ Հասկացա։ Ուրեմն նոր հետս շատ դիտաղելու բան եղավ։ Մետրոյի աշխատողը հրաժարվեց ինձ ժետոն ծախի։ Բտված մա, այդ ինչ ես անում այդ աղջկա հետ, ու աննամոթ, թինան մեղ, չի բա, չեմ ծախում, գրա կողքից առ։ Շատ ահավորա, շատ լուրջ եք ընդունում մարդիկ։ Ուրեմն քանի մեր մոտ ընդմիջումա, սկսենք, քանի որ Հակոբի անունը բազմիցս հնչեց, առաջին հյուրը կլինի Հակոբը, Հակոբ խնդրում եմ մոտեցեք։ Եվ այսպես առաջին հարցը, որն է ձեր ամենամեծ վախը։ Ամենամեծ։ Ամենամեծ վախը, եւ խնդրում եմ լինել շատ անկեղծ։ Ամենամեծ վախը սենա, որ չկորցնեմ հանկարծ քեզ։ Վիկա, ուրեմն, որն է ձեր ամենամեծ վախը։ Ես անսահման շատ վախում եմ բարձրությունից, որովհետև փոքր ժամանակ ընկել եմ բարձր տեղից, տես մի քանի մետր բարձրությունից։ Հակոբից եմ մեկ-մեկ վախելու, եթե բարձր տեղականգնած ակամ։ Սարի մեր։ Հակոբից խոստովի դրա։ Ուրեմն, հաջորդ հարցը Ռոմելա Սարգսյանին։ Ռոմելա, որն է ձեր ամենամեծ վախը։ Այսինքն ֆոբիան, հա՞։ Այո, ձեր ֆոբիան։ Շատ ծիծաղելի է, բայց պիտի ասեմ, ես ցրտից ֆոբիա ունեմ։ Ես թվում այս աշխարհում բաց ես չկա այդպես մարդ, ով ցրտից ֆոբիա ունի, բայց եթե ես տունն նստած եմ տակ, համար մեզ գիտեմ դուրս ես որտա, ես կարող հենց տունն էլ այդ տակ նստած վիճակում մրսեմ։ Այսինքն, որ քեզ ուզենանք փախացնենք, ասենք, օրինակ, դեկտեմբեր։